Եվ այսպես ուշադրություն, ի՞նչ նշանակություն ուներ Նիկոլ Փաշինյանի այցը Թուրքիա Էրդողանի նախագահական ընտրությունների հաղթելու կապակցությամբ այդ միջոցառման մասնակցելը եւ ի՞նչ տվեց դա Հայաստանին եւ ի՞նչ կարող էր տալ դա Հայաստանին, եթե Նիկոլ Փաշինյանը չմասնակցեր այդ միջոցառմանը, բոլորն ասում են, որ Նիկոլ Փաշինյանը վարում է Թուրքամետ քաղաքականություն, իր թիմը թուրքամետներ են, թուրքեր են, դրա համար էլ ինքը գնացել էր Թուրքիա եւ շնորհավորում էր Էրդողանին ընտրություններում հաղթելու կապակցությամբ։ Թուրքիայում տեղի ունեցած ընտրությունները այնուամենայնիվ եղել են արդար, որովհետեւ Էրդողանը, եթե ուզենար հաղթել ու ունենար դրա ռեսուրսները, ինքը չէր թողնի, որ ընտրությունները անցնեին երկրորդ փուլ, այսինքն առաջի փուլով ամբողջ հարցեր ինքը կլուծեր։ Այդ մեկ։ Եվ երկրորդ հերթին Թուրքիան հրավիրել է Նիկոլ Փաշինյանին մասնակցելու այդ արարողությանը։ Այստեղ հարց՝ գնալ թե չգնալ։ Չգնալու դեպքում այլևս չենք կարող ասել, որ մենք ուզում ենք խաղաղություն թուրքերի հետ, մենք ուզում ենք թուրքերի հետ կարգավորել հարաբերությունները, սահմաններ բացենք, մենք չենք ուզում թուրքերի հետ կռիվանենք։ Եվ առաջին հերթին այս առումով Նիկոլ Փաշինյանի Թուրքիա գնալը ճիշտ էր, որովհետև եթե ուզում ես խաղաղություն, ապա պետք է հաշտվես այն մտքի հետ, որ Թուրքիան եւ Ադրբեջանը Հայաստանի հարևան պետություններն են, եւ այդ Թուրքիայի եւ այդ Ադրբեջանի հետ պետք է դու ունենաս լավ հարաբերություններ, եթե ուզում ես ապրես խաղաղ միջավայրում։ Իսկ երկրից մարդիկ արտագաղթում են 30 տարի շարունակ։ Ամերիկայում կան 2.5 միլիոն հայություն ու շատանում են արդեն 3 միլիոնը հասնում, Ռուսաստանի Դաշնությունում 3 միլիոն հայություն կա, Ֆրանսիայում 1.5 միլիոն հայություն կա, ու այսպես ամբողջ աշխարհում այդպես թվեր կարելի է թվարկել, մինչև 10-12 միլիոն հայություն ամբողջ աշխարհում սփռված, ու Հայաստանի Հանրապետությունում 3 միլիոն էլ չի հասնում, որ հայը ունի պետություն, բայց հայը իր պետությունում չի ապրում, ավելի շատ ապրում է Ռուսաստանում, Ամերիկայում բնականաբար եւ Եվրոպայում։ Հայը չի ապրում իր պետությունում։ Առաջին հարցը, որ տալիս ենք դրսում ապրող հայերին, ասում են, այդտեղ խաղաղություն չկա, մենք կգանք Հայաստան, երբ որ լինի խաղաղություն, կամ մենք չենք գնա Հայաստանից, երբ որ լինի խաղաղություն։ Լավ, մենք ուզում ենք խաղաղություն, առհամարենք թուրքերին, ասենք թուրքերի հետ մենք երբ որ ուզենք կռիվ կանենք, մեր հողերը հետ կբերենք, սուտ կլինի։ Այսինքն դու կարաս առհամարես թուրքերին, բայց որ դու պատերազմես իրանց դեմ, հաստատ Սփյուռքի 7 միլիոն հայությունը չի գալու ու չի կռվելու Թուրքիայի դեմ։ Կռվելու է Հայաստանի 3 միլիոն բնակչությունը, այսինքն հարվածի տակ ընկնելու է Հայաստանի բնակչությունը, եւ այդ հերոսամարտի դրական արդյունքները կամ բացասական արդյունքները վայելելու է Հայաստանի բնակչությունը։ Այնպես որ մոռանում ենք Թուրքիա երբ պատերազմ սկսել արևմտյան Հայաստանը հետ բերել այս գործընթացը, այս մեր փոքր Հայաստանը չեն կարողանում պահել, էլ ուր մնաց կարս, անի եւ վան, այսպես թվարկենք, դրանք ժամանակին կորցված տարածքներ են եւ դրա մտքի հետ պետքա հաշտվել, քանի դեռ Հայաստանում նավթ չենք հայտնաբերել եւ միլիարդներ չենք կարողացել պետական բյուջեն մտցնել, որ ունենանք այդ հնարավորությունը Թուրքիայի հետ դեմարդեմ հավասարը հավասարի պես խոսելու, եւ մենք չունենք այդ հնարավորությունը։ Փաշինյանը գնար թե չգնար, Փաշինյանը պետքա գնար, ու գնաց։ Գնաց, որ կռիվ չլինի, գնաց, որ մեզ մեր տարածաշրջանում չար համարեն, եւ գնաց, որ Թուրքիայում հասկանան, որ մենք ոչ մի բանից չենք վախենում, մենք կարանգանք Թուրքիա, մենք կարանգ ձեզ հետ նստենք խոսենք, եւ դուք պետքա մեզ հարգեք։ Ու Թուրքիայի նախագահի վերջին պահվածքները Հայաստանի վարչապետի հետ հանդիպումից կամ այդ խոսակցություններից հետո ըստ էության հարգալից են։ Իսկ ինչ վերաբերվում է Ադրբեջանի նախագահին, եթե մենք Թուրքիայի հետ սկսենք հարաբերությունների կարգավորում, ինչը որ Ադրբեջանը չի ուզում, միևնույն է Թուրքիան իր ազդեցությունը ունի այս տարածաշրջանում ավելի ուժեղ, քան Ռուսաստանը, եւ Թուրքիան կարող է Հայաստանի ու Ադրբեջանի միջև ստեղծել խաղաղության այդ կապը։ 30 տարի թե ադրբեջանցներ են մորթվել,
թե հայեր են մորթվել Ղարաբաղում Հայաստանի սահմաններին, մի խոսքով այդ պատերազմական դառը իրականության մեջ հայ եւ ադրբեջանցի ընտանիքներ են տուժել դրանից, եւ այլևս պետքա չշարունակել այս ամեն ինչը, այլևս պետքա գնալ, խոսել, բանակցել ու խնդիրը կարգավորել։ Մենք չունենք միլիարդներ, մենք չունենք նավթ, մենք ուզում ենք ունենալ Հայաստանի Հանրապետություն։ Մենք ուզում ենք ունենալ Հայաստանի Հանրապետություն այնպես, ինչպես որ պետքա լինի, այսինքն այն տարածքներով, որը ճանաչել է ամբողջ աշխարհը։ Եվ այսպես ուշադրություն հրատապ դեպք է տեղի ունեցել Մոսկվայում 3 գիշեր։ Մոսկվայի հայկական համայնքի ամենակարկառուն ներկայացուցիչները Մոսկվայի կենտրոնում մեծ հավաք են իրականացրել, բայց այդ հավաքը ոչ թե բողոքի ցույց էր, այլ Մոսկվայում հայկական հեղինակությունների հավաք, որին փորձել են միջամտել նաև ադրբեջանցները, եւ տվյալ հավաքի կողքով, որտեղ որ նաև կային հայկական համարանիշներով մեքենաներ, ադրբեջանցներ են անցել եւ իրենց մեքենաներից ազդանշաններ են տվել, այդպես փորձել են ինքնահաստատվեն, ծաղրեն եւ այլն հրճվեն, ու հասկացել են մի բան, անցնելուց արդեն նկատել են, թե քանի մեքենա է քշում իրենց մեքենաների հետևից, և փորձել են փախնել, նկատելով, որ իրենց ետևից գալիս են մի քանի տասնյակ յաշիկներ, փորձել են խուսափել այդ բախումից և մի քանի նեղլիկ փողոցներով ճողոպրեն, բայց չի ստացվել, հայտնվել են հայերի ձեռքում և պատասխան են տվել իրենց արարքների համար։ Մոսկվայի կենտրոնի հայկական զվարճանքները ավարտվել է ադրբեջանցերին իրենց սխալի համար պատժի ենթարկելով։ Երկե բոլոր երկրներում էլ կան հայեր և կան ադրբեջանցներ, որոնք ինչ-որ տեղ նաև ապրում են կողք կողքի, նաև հարևաններ են, աշխատում են միասին, մի խոսքով առօրյա կյանքում ապրում են ադրբեջանցները և հայերը միասին որոշ երկրներում, բայց կան ադրբեջանցներ և նաև կան հայեր, ովքեր որ փորձում են գնալ սադրանքի և օտար երկրում փորձել լուծել հայ-ադրբեջանական սահմանային կոնֆլիկտը, ինչը որ իհարկե չի ստացվելու, դատապարտված է լինելու ձախողման նմանատիպ բոլոր փորձերը, որովհետև հայ-ադրբեջանական կոնֆլիկտը քաղաքական կոնֆլիկտ է, և ոչ մի հայ և ոչ մի ադրբեջանցի առանձին չի կարող լուծել այդ խնդիրը, նույնիսկ եթե հայերը սպանեն Մոսկվայում ապրող մի քանի 100 ադրբեջանցու, այդ խնդիրը